Հավքորը որդուն և սուրբ փոքուն, ամեն։ Մենք եկանք, մի նոր տարի մտանք, բայց Տիրոջ խոսքին որ նայենք, եթե այս տարիները լուրջ կյանքի փոփոխություն չեն բերելու մեր վրա, իզուր պիտի գան, անցնեն, մեզ պիտի նախապատրաստեն դատաստանի, որտեղ չպիտի իմանանք, թե ինչ պատասխան տանք մեր Աստծուն։ Բայց եթե լուրջ ապրենք, Աստված լուրջ իր հոգու զորությամբ մեզ կյանքի փոփոխությունից էլ ավելի լավ փոփոխության պիտի տանի, և մենք փառած պսակների էլ գուցե արժանանանք։ Այսօր կարդանք մեր հիմնադիր երեց առաքյալներից Պետրոս առաքյալի երկրորդ թղթի առաջին գլխի երրորդ տնից, ու տեսնենք Աստված մեզ իր անհուգ անձարանից ինչեր ա տվել, բայց եթե մենք չոք տվենք, դուրս պիտի մնանք դրսի խավարը, և մեր դատապարտությունը ավելի մեծ պիտի լինի, քան են մարդկանց, որոնք չեն անդրադարձել քրիստոնյայի անունը իրենց վրա, չեն վերցրել և ոչ էլ արատավորվել է իրենց պատճառով այդ անունը։ Փառքորը որդուն և սուրբ հոգուն, ամեն։ Ինչպես իր Հիսուսի աստվածային զորությունը կյանքի և աստվածպաշտության վերաբերյալ բոլոր բաները մեզ տվեց նրա գիտությամբ, որ մեզ փառքով առաքինությունով հրավիրեց, որոնցով ամենամեծ ու պատվական խոստումներն են տրված մեզ, որպիսի սրանցով աստվածային բնությանը հաղորդակցվենք աշխարհի ցանկությունից առաջ եկած ապականությունից փախչելով։ Եվ այս բանի համար բոլոր ջանքները ստրած ձեր հավատի վրա առաքինություն ավելացրեք, առաքինության վրա գիտություն, գիտության վրա շուշկալություն, շուշկալության վրա համբերություն, համբերության վրա Աստված պաշտություն, ու Աստված պաշտության վրա եղբայրասիրություն, և եղբայրասիրության վրա սեր, քանի որ այս բաները ձեր վրա գտնվեն ու աճեն, պարապ ու անպտուղ չեն անի ձեզ, մեր Տեր Հիսուս Քրիստոսը ճանաչելու մեջ։ Բայց ում մոտ, որ այս բաները չկան, նա կույր է կարճատես, որ մոռացել է իր առաջվա մեղքերից մաքրվելը, սրա համար եղբայրներ, ավելի ջանք արեք, որ ձեր կոչումը և ընտրությունը հաստատեք, քանի որ այս բաներով բնավ պիտի չընկնեք, քանզի այսպիսով ձեզ առատորեն իրավունք պիտի շնորվի մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի հավիտենական թագավորությունը մտնելու։ Ուստի երբեք զանցառու պիտի չլինեմ այդ բաները ձեր մտքերը բերելու, թեև գիտեք ու հաստատված եք ներկա ճշմարտության վրա։ Պարտականություն եմ համարում, որքան ժամանակ, որ մարմնի մեջ եմ, մտքերդ բերելու ձեզ արթնացնելը, քանզի գիտեմ, թե ես շուտով իմ մարմնից պիտի մերկանամ, ինչպես մեր Տեր Հիսուս Քրիստոսը հայտնեց ինձ։ Ուստի պիտի ճանամ, որ իմ աշխարհի ելնելուց հետո էլ միշտ կարող լինեք այս բաները հիշել։ Տեսեք, առաքյալին Աստված հայտնություն ա եղել, դու պիտի մեռնես, հավիտենական կյանքը պիտի մտնես, բայց իր պարտականությունը ինչ է համարում, որ հավատացյալներին հիշեցնի, ինչպես են ապրում և ինչպես պիտի ապրեն, ինչու ինքը հավատում է, որ պիտի գնա որպես մեր հավատի տեսուչի, Աստծո դատաստանին կանգնի և ուզում է, որ ինքը անպարտ գտնվի, որ Աստված չասի, Պետրոս, քեզ կյանք էի տվել, իմ ամբողջ աստվածային զորությունն էի տվել,
որ դու հավատացյալներին չհիշեցնեիր, թե այս կյանքը ինչի համար է իրենց տրված և ինչ պիտի անեն։ Եվ պիտի ասեմ, ինչու այս բաները կարդացին, շատ հաճախ ես հավատացյալներից լսում եմ հետևյալը. Ժամանակ չունեմ Սուրբ Գիրք կարդալու, տեսողությունս չի ներում, որ կարդամ։ Կամ լավ կարդացիր, այդ օրը Աստված քո սրտի հետ ինչ խոսեց, կարդացի, բայց հատուկ մի բան չկա։ Սրանք ինչի ապացույց են։ Եթե մենք սրտած ուզենանք մի մարդու հետ հարաբերվենք, ինքը մեզ հետ փոխհարաբերության չգա, ուզենանք զրուցենք չզրուցի, ուզենանք ինչ-որ մտքեր կիսենք չկիսվի, ուզենանք ինչ-որ մի հաղորդակցություն և չանի, մենք գող կմնանք այդ մարդուց։ Եվ կասենք, թե մենք, թե ինքը շատ իմաստուն մարդիկ ենք և իմաստուն կերպով իրար հետ հարաբերվեցինք, թե կասենք, պարապ ժամանակը գնաց։ Եթե մարդկային հարաբերության մեջ իմաստը չկա ու պարապը, մի հատ լուրջ մտածենք, մեր դեմը կանգնողը ով է, երկինքը ու երկիր արարող Աստվածը, ինքը եկել ասեց, մի անիմաստ, մի իտք, նպատակ չարտահայտող հարաբերության, չեմ հավատում, բայց պիտի խոստովանենք, ներկա քրիստոնյա անունը կրողները, ճիշտ Աստծոն այդ ձևով ենք ներկայացնում աշխարհին, Աստված էլի, պաշտում եմ, բայց չգիտեմ, այս Աստված իրենից ինչ ա ուզում, ես իրանից ինչ եմ ուզում, լավ, վերջ ինչ ենք լինելու մենք, այդ Աստվածը չի, ում անունը մենք կոչում ենք, Տեր Հիսուս Քրիստոս, Որդի Աստծո։ Եվ լուրջ պիտի մտածենք, ոչ մեկս իրական Աստծոն չէինք կարող ճանաչել, եթե Քրիստոսը ինքը չգար ու մեզ Աստված հայտնություն չաներ։ Տեսեք, 12-ին ընտրեց, 70-ին աշակերտներ ընտրեց, մարդկային մի հսկա բազմություն միշտ հետևում էր Հիսուսին, գալիս էին սովորական մարդիկ, գալիս էին հոգսերով ծանրացած մարդիկ, գալիս էին վարդապետներ, հա? Իշխանավորներ։ Եվ այս Հիսուսն ինչ էր անում էր բոլորի հետ։ Բաներ էր խոսում, որ ասում էին լավ, այդ հորը մեզ ցույց տուր։ Եվ ինքը պարզ ասում էր, ով ինձ տեսավ, հորը տեսավ։ Ինչու? Որովհետև ոչ մեկս թե ներկան, թե անցյալում և թե ապագայում չպիտի գտնվենք, որ մենք կարողանանք ջոկել Հիսուսին Հայր Աստծուց։ Ասում է, ով ինձ տեսա, հորը տեսա։ Ու տեսնում ենք, այս Հիսուսը շատ լուրջ բաներ էր խոսում յուրաքանչյուրի հետ։ Շատ լուրջ բաներ։ Տեսեք, հացերը բազմացնում էր, ուտում էին, կշտանում էին, փշրանքները հավաքում, տեսնում էին, կողովներ են լցնում այդ փշրանքներով։ Հիսուսն ասում է, ես եմ կենդանի հացը։ Մարդիկ իրենց մեր ներկայի նման մտածածին մտքերն են արտահայտում, հա ասում են, մեր հայրերը անապատում բանանան կերավ։ Չէ ասում է, ես այդ հացը չեմ։ Ձեր հայրերը անապատում մանանան կերան, ինչ եղան, մեռան, բայց ինձ ուտողը հավիտենական կյանք կունեն։ Ես երկնքից իջած հացն եմ։ Ու ես երկնքից իջած հացը իր ընտրած մարդկանց միջոցով, Սուրբ Հոգի Աստծո ենթակայության տակ հետևյալն է մեզ գրում։ Ինչպես իր Աստվածային զորությունը կյանքի և Աստված պաշտության վերաբերյալ բոլոր բաները մեզ տվեց նրա գիտությունով, որ մեզ փառքով առաքինությունով հրավիրեց։ Ով տվեց? Հիսուսը,
աստված պաշտության, աստվածային կյանքին վերաբերող ամեն զորությունը Քրիստոսը բերել է։ Բայց մենք ցավով պիտի արտահայտվենք, որ շատ հաճախ մեր անձնական կյանքում Քրիստոսը որպես Աստծո միածին որդի մեզ համար միայն մեղքեր թողություն տվող Աստված է։ Չարաչար սխալվում ենք։ Քրիստոսը միայն չի եկել, որ մեր մեղքերը ների ու ների։ Մի անգամ մեկի մասին պատմեցին, գնացել է իբր թե քրիստոնեական այցելություն, խոսքը բամփասանքի աստիճանի է հասել, եղբայր ասել է, «Փաստորին, մենք բամփասում ենք»։ Եղբ ասել է, «Ի՞նչ կա, որ բայրիկում մեր ծնկի պետք է գանք ասենք մեղա Աստծո»։ Ոչ մեկս մեզ չխափենք, Քրիստոսը չի եկել, որ մենք զորովից մեղքեր գործենք, որ իրիկունը ծնկի գանք խոստովանելու բան ունենանք, չէ։ Քրիստոսը եկել է, որ մենք հաղթենք մեր մեջ բուն դրած մեղքին։ Մենք հաղթենք ժամանակին մեզ խափած ու գերի վերցրած սատանային։ Եվ մենք կարողանանք ցանկասիրությունը մեր մեջ սպանենք, որ ինչի պատճառն էր մեղքի բնությունը հենց այդ ցանկասիրության։ Նայեք, առաջի զրույցը օձի, սատանայի ու մարդու միջև։ Աստված ինչ է ասել ձեզ։ Ասել է, այս ծառից մի ուտեք, ինչի չուտեք, ուտեք կմեռնեք։ Չէ, ինչ եք խոսում, ոչ թե կմեռնեք, Աստծո նման կլնեք։ Եվ տեսեք մարդկային ազատ կամքի խեղճ մտածողություն։ Աստված իր համար դառնում աստծախոս, օձի կերպարանքով հայտնված, ով է, ինչ ա ուզում ասի, դառնում ա կյանքի նպատակ։ Իրական այն արդեն չի Աստծո նման չլնել։ Ինչ ա անում, Աստված սերոբեական կարգով մանագալի Սաթանն ու Եվան տեսնում են, Աստված հրեշտակային հրեշտակապետերի դասակարգերով երկրպագության արժանանում տեսնում են, ու մտածող չկա, ես ո՞նց եղավ, ես ամենազոր Աստվածը հանկարծ դառնում ասուտ ասան, բայց օձի կերպարանքով հայտնված մի հատ արարած դառնում է ամենաճիշտը։ Ահա թե մեր խելքի կարողությունը ինչ կան է։ Մեր ազատ կամքի գործադրումը մեզ որտեղից ուր կհասցնի։ Մենք կգերադասենք քերովեական կարգով շրջող Աստծո ենթակայությունից դուրս գալ։ Բայց լսել մեկին, ով ա, ինչ ա, և մի քարոզիչ շատ գեղեցիկ էր բնութագրել։ Ասում ա, ինձ որ Եվան գնաց է զրուցի էլ բռնվե էս օձի հետ, բարիսաթանն ուր էր։ Ինչ էր աթամի բանը, գործը, զբաղմունքը, ոչ կնոջն ա հետևում, ոչ հետևական պարտեզին ա տեր կանգնում, որ Աստված դրել ա իր իշխանության տակ, պաշտի գարգանը եկի է, մտե, ինչ ուզում անում ա, աթամի վրա խավար չկա։ Դրա համար էլ մեղքը կոչվեց աթամական։ Եվ մի պարս ճշմարտություն էլ պիտի իմանանք, Աստված դեռ Եվային չէր ստեղծել աթամի համար, աթամին սարքելուց ասում ա, Աստված նրանց արու Եվեք ստեղծեց, ու ինչ հրամայեց, աճեք, բազմացեք, երկիրը լցրեք։ Այդ քեզ Աստված, բա ուր ա այդ Եվան։ Եվան աթամի մեջ էր։ Աթամից Եվային Աստված չի ջոգում։ Դրա համար ասում է Աստվածային հրամանը, «Այրուկին մի մարմի»։ Այսինքն Աստծո ստեղծարար միտքը ոնց եղել է, այդպես էլ կա։ Բայց ինչ որ էր, մենք շատ իմաստուն գտնվեցինք,
Մերժեցինք տիեզերքի Աստծո ասացները, լսեցինք ոմն մեկի թելադրանքին։ Եվ հեչ դուք ձեր զրույցների մեջ ուշադիր եղել եք մեղք գործող մարդիկ ինչեր են խոսում։ Եթե գտնեք ճրակ լուսով մանեկած մարդիկ պիտի գտնեք, որ իրենց մեղքին տեր են կանգնում, ասում են, հա, ես արել եմ։ Մեծ մասամբ սկսում են նկարագրել, որ ես ինչը չլներ, այն ինչը ես բանը չաներ, այն մեկ է լսես չխոսեր, այն մեկ էլ է այն ձևի չգործեր, իմ նման արդարը կմեղաչեր։ Բայց կրկին ու կրկին հիշեք, Դատաստանի ժամանակ, իմ վրա օրինակը բերեմ, դուք մի վիրավորվեք, բայց ամեն մեկը ձեր անձի համար վերցրեք։ Ջեմային Աստված որ դատին, Ջեման ինչքան ուզենա պատճառները սրա նրա վրա դնի, ես ինչը խոսեց, են ինչը գործեց, են ինչը մտածեց, դրա համար ես մեղք գործեցի, բոլորդ համոզվելու եք, որ Ջեմանը հանցավորը։ Այդ Արցախ Դատաստանի ժամանակ տեսնելու եք, որ ոչ ես, ոչ են, ոչ են մեկը, ոչ մի դեր չունեն, քո սեփական մեղքն է։ Եվ շատ լավ կլինի, որ դու սրա նրա վրա չգցես, ասես ես եմ մեղավոր, ես մեղավոր եմ։ Մենք մեծահասակ մի եղբայր ունեինք, ասում էր միշտ հիշեք, պատահում ա չէ, որ ռելսը փչացած ա լինում և ամբողջ գնացքի կործանման պատճառն ա հանդիսանում։ Ասում էր, այդ ռելսը այդ կործանման համար այդ օրը չեղավ, արտադրության ժամանակ երբ փուչ մնաց, այդ օրը արդեն այս աղետի հիմքը դրվեց։ Այդպես ա, մենք բոլորը շատ աչալուրջ պիտի լինենք, որ այդ աղետը մեր վրա չկա։ Ինչ որ էր, միշտ հիշեք, մաքը կամովի ընդունեց Սատանայի հպատակությունը, դարձավ մեղքի գերի, այդ մեղքը մտավ իր մեջ, անձնական իր կամքի գործադրումով, բայց Հիսուսը եկավ մարդու համար, եկավ մարդու հետևից արարիչ Աստվածը, ինչ արեց, ազատագրում բերեց, փրկություն բերեց։ Մենք որ երկին գնանք ու տեսնենք այդ խաչի վրա, որ Հիսուսը իր կյանքն էր դնում, ինքը մենակ մեղքերի թողություն չէր ապահովում մեզ, ինքը մեզ հաղթական կյանք էր ապահովում, ինքը ճանապարհը բացեց Աստծո առաջ գնալու, Աստծո հետ հարաբերվելու և իրավունքը ստանալու, Աստծոն հայր կոչելու։ Հիշում եք, հին ուղտի շատ հավատացյալներ, երբ առիթ էր լինում, Աստծո հետ հարաբերվում էին, հետո զարմացած ասում էին, ինչ լավ էր չմեռա, ես Աստծո հետ խոսեցի, ես Աստծոն հանդիպեցի, ինչի՞, Աստված մաշող կրակը։ Իսկ այսօր մենք այդ մեռնելուց չենք վախենում, ինչու՞, որովհետև Աստծո հետ հարաբերվելու ճամփեն Քրիստոսով է բացված։ Ինքը իշխանություն ունի մեր վրա, կյանք տալու և մերցնելու։ Բայց ինչ արեց ինքը այդ իշխանությունը, իմ, քո մեռնելու փոխարեն, ինքը այդ մահը հանձն առավ ու մեզ փրկություն բերեց։ Երբ երկինք գնանք, պիտի տեսնենք այս զորության մասին, որ մեր ո Պետրոսը առաքյալը գրում է իր աստվածային զորությունը կյանքի և աստվածպաշտության վերաբերյալ բոլոր բաների համար մեզ տվեց։ Այսինքն, եթե Ջեման ցանկացածը ձեր անունը դրեք, ուզենա հաղթական կյանք ապրի, Քրիստոսը պատրաստ ա տանու։ Նայեք Ստեփանոսի, ով ա եղել Ստեփանոսը։ Միայն մի բան գիտենք,
որ առաքելական շրջանում 7 սարգավակներ ընտրեցին, որոնք պիտի զբաղվեին կարիքավորներով, որբերով, որբևայրիներով, դրանցից մեկը Ստեփանոսն էր, չի գրած, ամրակալ, հարուստ, մեծ իշխանություն ունեցող մեկը, կարդացել եք այդպիսի բաներ, չեք կարդացել, չգիտենք ով է, կարող է ամենաթուլակալ մարդներ, բայց մի բան գիտենք, հավատի մեջ զորություն ստացած անձնավորությունը։ Ու մենք տեսնում ենք այս սարգավակը, հրեական այս վարդապետների, հարիսեցիների, կրոնական ուղղվածություն ունեցող մարդկանց առջև կանգնելա, անվախորեն վկայում է, որ Հիսուսի համար գրված էր և կատարվեց։ Հիսուսը հին ուխտի խոստացված Մեսիան է և այսօր եկել է, ու մեր բոլորին ինչ է արել, փրկություն է ապահովել։ Բոլորին, ում։ Այս վերջերում մի տեղ անկեղծ պիտի խոստովանեմ, շատ բարկացած էի ասեցի։ Մենք այնքան փրկությունը անձնավորել ենք, առանց մտածելու և ավետարանի ճշմարտությունը անձնարնելու։ Գնում ենք կպրշկում մեկին, քուր ջան, ախպեր ջան, հա, Հիսուսը քեզ շատ ասիրում, յա ասմա, հա, հա, առնում գալուս ենք, մի քիչ ասնում ա, քուր ջան, ախպեր ջան, հա, դու պտի փոխվես, ինչի, Հիսուսն ա տենց ուզում, այս մարդը օգնում ա շփոթմունքի մեջ, այ մարդ, ոնց կա, Հիսուսը շատ էր սիրում, հիմի ինչ ա ուզում, ինձ մի ծեկել է մերի։ Սա ավետարանի ճշմարտությունը չի։ Երբեք մի անձնավորեք այդ սերը ու գնացեք կպրշկեք մարդուն, թե շատ ասիրում։ Ես էլ ձեզ ավետարանով պիտի ասեմ, ամեն մեղք գործողի Հիսուսը Աստված շատ բարկացածա։ Դրա համար Պողոս առաքյալ այս բանը լավ իմանալով մեզ բոլորիս ասում է, սախսափելի բան է կենթանի Աստծո ձեռքն ընկնելը, ինչի, Աստված զրպարտությունով ինձի բաների մեջ պիտի մեղադրի, որ չեմ արել, ինչի սախսափելի, ամենամեծ հանցավորը, եթե գիտի, արդար մի դատավորի հետ գործ ունի, շատ ապահով ա գնում դատարան, չէ, բա մենք ինչի ենք սարսափում ես կենթանի Աստծուց, այդքան զրպարտիչ Աստված ա, մեր չարածները մեր վրա պիտի դնի, չէ, Աստված միշտ բարկացած ա մեղքի վրա, ու փոխանակ մենք մարդուն զգուշացնենք, որ զգուշ եղի, դու Աստծո հետ մինչև հաշտության չգաս, մեղքի դատապարտությունից չես ազատագրվելու, Աստված քեզ սիրում ա, դուք մի օր բերեք ու ինձ ապացուցեք, որ Աստված այդպես անհատական գրված բան ունի մարդուն, ես էլ ձեզ բերեմ ապացուցեմ, որ Աստծո սիրում մենք կարող ենք միայն մեր հավատով մասնակցություն ունենալ, և մեր հավատի միջոցով Աստծո արածները մեզ համար սեփականություն դարձնել։ Ամենացուցում բանը երևի այստեղ 90%-ը տանգիր կիմանալ, Հովանու 3:16, Աստված այնպես սիրեց աշխարը, մինչև իսկ իր միասին որդուն տվեց, որպիսի ամեն ով որ նրան հավատա, չկորչի հապահավիտենական կյանք ունենա, ամեն ով որ նրան հավատա, հավատի միջոցով Աստվածային գործողությանը մասնակից դառնալով է, որ դու կարող ես դաս ժառանգել, ոչ թե Աստված քո կեղտոտ, մրոտ, վատ բաներով քեզ սիրում ա, չէ, բա որ ինձու քեզ սիրում ա, մնացածին ինչի ա բարկացած, բա որ մեզ սիրում ա, իսկան ցավ, նեղություն, հող, ստառապանք, կյանքի դժվարություններն ինչի են մեր վրա կուտակվել,
Այդ հայի բախտը ամբողջ աշխարհի մարդկության բախտն է։ Դրա համար այսօր եկել նստել ենք, քրիստոնյայի բախտն ենք ուզում սովորենք։ Եվ մենք տեսնում ենք, որ Աստված մեղքը անպատիժ չթողնող Աստված է։ Եվ Աստված ուզում է, որ մենք մեր հավատով մասնակցություն ունենանք իր կատարածին և Աստծո կատարածը ձեռք բերենք և Քրիստոսի միջոցով այս զորություն բառը միշտ հիշեք ու աղաչում եմ, գնացեք ձեր տները, երկրորդ Պետրոսի առաջի գլուխը բացեք ու կարդացեք, ինչ ա նշանակում իր աստվածային զորությունը կյանքի և Աստված պաշտության վերաբերյալ բոլոր բաների համար մեզ տվեց։ Այսինքն ես Ստեփանոսի նման, եթե կանեմ մի հասարակության առաջ, որ պատրաստ է ինձ քար կոծելու, այդ քարերը ի սպառ ինձ չի պիտի վախեցնեն։ Ինչու? Հոր աջ կողմը բազմած միջնորդն ու բարեխոսը կա իմ կյանքում։ Դրա համար նախնի եկեղեցին զորություն ուներ։ Հավատում էր, թե ինչի համար է հավատում։ Ամեն գնով ուզում էր երկինքը ժառանգել։ Այսօր մենք այդ ամեն գնով երկինքը, որ պիտի ժառանգենք, թողել ենք վերջին պլան։ Ժամանակս մի քիչ ավելանա, աղոթքի կգնա։ Հավեսս տակ աղոթ է։ Որ բոլոր գործերիցս սպրսնեմ, Սուրբ Գիրք կկարդամ, պա՜հ, էսիշ պատիվներ արեցիր Աստծո։ Հավատացեք, ոչ մեկը չի զարմանում ձեր այս մեծա համբավ, մեծա գորգոր մտքերի, կյանքի, գործի վրա։ Տիեզերքի Աստվածը ուզում է քեզ համար հավիտենական թագավորություն մատուցի, դու որոշում ես ժամանակիդ ավելցուկով այդ Աստծո միտդ բերես, զբաղվես իրենով, թե չէ, շատ լավ ես անում, հեչ քեզ մի խափի, այդ տեսակ դու այդ թագավորությունը չես շարանգելու։ Գոնե, եթե չունես այդ թագավորության համար այդպես կյանք, նպատակ, գնա այս աշխարհում, ինչ գիտես արա։ Էլի մեկը կասի, հա, էլի այս մարդը գոնե երկրավոր ինչ-որ նպատակ ունեցավ։ Բայց եթե ուզում ես հավիտենական նպատակով Աստծո թագավորությունը ժառանգել, թող այդ Աստվածը քեզ համար միշտ լինի առաջին պլան։ Միշտ։ Պետրոսն ա լավ ասում, ասում ախար քեզ թողենք, ուր գնանք, դու հավիտենական կյանքի խոստումներ ունես։ Էն անգամ մեկի հետ խոսում եմ, երիտասարդ տղամարդա, տղա ջան, ասում եմ, աղոթքի տեղը հազարից մեկ եմ տեսնում, կյանքը տել հեչ լավ չեմ տեսնում, հա, գիտես, ժամանակ չունեմ։ Ասի քեզ չթվա թե, որ մենք քո տարիքում էինք, ոչ մեկս գործ չունեինք։ Պիտան դու եղար 30-35 տարեկան, գործ ունես, ինչ-որ բիզնես ունես, այդ բիզնես բառնեսով լավա հնչում։ Յանի բիզնես ինչ ա, հլ եկեք հայ ավարին իրար հետ խոսենք։ Մի աշխատանք էլի, մեկը ոչ առազանք լինի, մեկը մի, ոնց ասեմ, հարտային գրասենյակ կբացի, են մեկը ապահովագրական բիզնես կունենա, կործը էլի, ոչ մեկը չեին ունեցը, ինքու ունեցավ։ Եվ իմանանք, թե միլիոնատեր եղար, վերջում, որ քո թագավորն ու ընկերը մնալու ես Սատանան, քեզ ինչ օգուտ բոլոր դրանցից, ու բնակավայրիդ կրակի լիճը, որտնած, ցեխոտ, փնթի, գեղտոտ, որտեղ մենակին չկա, լավ,
եւ ատամների կրճտոց։ Ես շատ հարուստ եմ, ի՞նչ։ Ասում է մի իշխանուհի ա լինում մահամերթ։ Մենակ իր աղախինն ա տանը ու ինքը մեռնում ա մարդը։ Ես աղախին ասում ա տեսնում եմ էլի վերջին վարկյաններդ են։ Ասա քո վերջի փափագը կատարեմ։ Ասում ա պահարանը բաց, այնտեղ մի հագուստ ունեմ մարգարտաշար։ Բացում ասում ա ես, ասում ա հա, ասում ա մոտեցրու ինձ։ Մոտեցնում ա ես խեղճ դիակը, մի լավ կպրշկում ա այդ հագուստից ու մեռնում ա։ Ենքան պին դա կպրշկած լինում այդ հագուստից, որ բակները, ոսկորները պիտի կոտրեն, որ այդ հագուստը ձեռքի միջից հանեն։ Ինչ եղավ, իմանան, թե իք մարկարտ է հագուստով էլ քեզ թաղեցին, որդերը պիտի խնայեն կան քեզ ուտել։ Քեզ հավիտենական կյանք կտա, մեռերների հարության կհասցնի։ Բայց ժամանակին մի պատմություն էի լսել, ում հարցրեցի, չկարողացան ասել, ով ա այդ Վիլյամ Բոթը։ Մի օր մի գիրք ա անգնում ձեռքս, կարդում եմ, որ այս մարդը եղել ա շատ աղքատ ընտանիքի մի զավակ։ Աղքատ են եղել, բայց քրիստոնյա։ Սրան տարել են եկեղեցի, տարել են կիրակնորյա դպրոց։ Այս Վիլյամը մեծանալով, մտածելով, մտածել ա, որ իր աղքատության հիմքը քրիստոնեությունն ա։ Եթե իր ծնողները չլինեին այդքան բարեպաշտ, աշխարհում ինչ պատահեր անեին, բավականին հարուստ կլնեին։ Իս ի՞նչ այս անճար կյանքը։ Ինքը լուրջ պիտի զբաղվի, որ երկրում փող ունենա, դիրք ունենա, վաստակ ունենա, լավ ապրի։ Բայց սկսել ա պետք։ Ինչ անի, ոչ ուսում ունի, ոչ ես մեկ, ոչ են մեկ, գնում մի նավի վրա, բանվոր ա աշխատում։ Կամաց, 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 շատ ուշի աչքա բաց ա լինում, մի օր ինքը իր նավատորն ա ունենում ու դառնում ա նավապետ։ Դառնում ա նավապետ, ինչ ուզես մտքից, ինչ անցնում ա անում ա, աշխարհը վայելում ա։ Գալիս ա մի տարի, երկար ճամփորդության պիտի գնան, իրա նման մի աղքատ երիտասարդ գալիս ա պայմանագիրակնքում, որ այդ նավա գնացությանը մասնակցի, փող աշխատի։ Ինչ ա այդ երիտասարդի զբաղմունքը, պիտի նավի տախտակամածը դվա։ Բայց այս 18 տարեկան երիտասարդին մայրը ճանապարելու, տղա ջան ասում ա, ուր կգնաս, ինչ կլինի, ես չգիտեմ, բայց մի բան գիտեմ, նեղը կընկնես, Աստծո անունը կանչի, ու այս աղոթքը հետդ վերցրու, միշտ ժամանակ կտի քո Աստծոն աղոթելու, ու ես ա իմ արքարեություն գիրքը այդ անգեմոր ձեռքը դնում ա տղայի հետ։ Այս նավագնացության ընթացքում նավապետը հիվանդանում ա, բոլոր անձնակազմը խառնվում ա իրար, օր-օրի նավապետի վիճակը վատանում ա։ Մոտենում ա նավի բոցմանը, ասում ա, ի՞նչ ա վերջին փափագդ, ես ո՞նց քեզ տարիներ ճանաչում եմ, ես քո վերջին վարկյաններն ա, ասա դա կատարեմ, իմ խղճի վրա բան չմնա։ Ասում ա, ես շատ կուզենայի մի քրիստոնյա այստեղ ներկա լիներ։ Ինչի համար, ասում ա, երբ ես պիտի գնամ այդ մահվանը ընդառաջ, ես սարսափում եմ այդ մահից, ինձ հիշեցներ Քրիստոսը ինչ խոստումներ ունի մահից չվախենալու։ Այս բոցմանը միտքը աշխատացնում ա, ու գտնի ծովի վրա, հա ասում ա, մեր այս վերջում ընդունած այդ հավաքարար տղան, ոնց որ ինչ-որ խաչ ա անում երեսին, առաստանում ավելի գնամ դրան բերեմ, գնում ասում ա, տղա ջան, արի դու նավապետին պետք ես, ասում ա, ինչ ա եղել, այս երեխեն էլ վախեցած,
Պետք է ասեն, լավ չես աշխատել, գործդ լավ չեն արել, արի ասում ա, տանում ա, ասում ա, ես ինչ կան նկատել եմ, դու աղոտք ես անում, քրիստոնյա ես, հա ասում ա, ինչ ա պատահել, հոցես վատ բան չի տպավորություն թողել, չի ասում ա, դե արի նավապետի սենյակը, տանում ասում ա, նավապետ քդ ա քրիստոնյա, տղա ջան ասում ա, ինչ աղոտք գիտես, Այստեղ են մտածում, մեկ էդ մոր գրած աղոտքն ա, մեկ էլ որ հայր մեր անգիր գիտի, ասում ա աղոթի։ Այստեղ անցունքի ա գալիս նավապետի մահճակալի մոտ, հայր մերն ա աղոթում, մոր էդ տված աղոտքն ա կարդում, ասում ա տղա ջան, էլ ինչ գիտես։ Ասում ա ճիշտը որ ասեմ, ես էլ տենց հայրում բաներ գիտելիքներ չունեմ, Բայց մեկ է ես այի մարգարեության գիրքը մայրս դրեց հետս, ասեց ես ունեմ, էլի տար, քո աստուծ, կարթա աղոթի, ասում ա տղա ջան, բեր կարթա, բերում պատահական, ինչ կան ինքն ա մնացել քրիստոնյա, այնքան էլ ես խեղճ երեխեն ա, կարթում ա այն տեղը, որ քրիստոսին ա վերաբերվում, որ ինքը եկավ, որ մեր վախերը, Սատանայի բոլոր ներգործությունները, ամեն տեսակ չար բաները ավերի ու մեզ ազատություն բերի։ Այս նավապետը, որ ոչ մեկին իրավունք չէր տվել այդ իր երդման օրվանից, հանկարծ իրեն խեղճ տեսնեին, անճար տեսնեին, հեչ չի քաշվում այս 18 տարեկանի առջև հեկեկալով լացի։ Տղա ջան ասում ա, ես էլ քո նման երիտասարդ էի, գտա, որ կյանքում ինձ Քրիստոսը պետք չի, ինքը շատ ողբերգությունների հիմնարարը ինքն է, բայց հիմա, երբ մայրամուտիս եմ մոտենում, տեսնում եմ, որ էլի հույսս ինքն է, կարդա այդ գրքից ինձ համար, պատմի, այս բոցմանը մոտենում, հա ասում ա, նավապետ, կարողացա ոնց որ ցավիտ դարմանանեի, ասում ա երկնային շողը գնալով պայծառ լույսի ա փոխվում առջևս, այս կյանքի խավարը կամաց կամաց գնում ա ու Քրիստոսին եմ կարծես տեսնում, ով ուզում ես եղի, ինչ ուզում ես հավաքի, մահվան սարսուրը երբ քեզ պատի, Մենակ Հիսուս անունը քեզ կարողա, ինչ անի, ռիսկ տա, հրկի, ապահովի, այդ խավարը կյանքի միայն աստվածային լույսով կլուսավորվի, և այդ աստվածային լույսը հագնելու համար, մեզ պետք ա, որ Աստծո խոստումների վրա հիմնվենք մեր կյանքը անընդհատ փոխելով, Աստծո խոստումների վրա, որ հիմնվենք, ինչ կանի, ասում ա, ամեն ջանք դրած ձեր հավատի վրա առաքինություն ավելացրեք, հավատով մենք միանում ենք Աստծոն, բայց էստեղ կանք չպիտի առնենք, առաքինությունը ի՞նչ ա, մեր կյանքի մեջ դիմացինների նշմարած լավագույն սովորությունները, բնավորություններն ու գործերը, չէ՞, էլ ինչ անենք, առաքինության վրա ասում ա, գիտություն ավելացրեք, ինչով ա կարևոր գիտությունը, որ օրը, որ դու Սուրբ Գիրք չես կարդում, դու էդ օրն Աստծոն ասում ես, իմ հետ մի խոսի, Աստծո խոսքի գիտությունն ա, որ ամեն օր մեզ պետք ա, բայց մենք Պլպուղի անունով մի հումորի լավ զգացողություն ունեցող մարդ կա, մի օր կարկատած շալվարով գնում ա գյուղա մեջ, գյուղի մելիքը գալիս ասում ա, Պլպուղի, կարկատանները տեղ-տեղ շնորհավոր, հա ասում ա, օրու մեջ ապրես մելիք Շահնազար, օրու մեջ ապրես, մենք օրու մեջ ապրում ենք, ինչի,
որովհետև առանց Աստծո կյանք չկա։ Եվ այդ գիտությունը մինչև չունենանք, մենք իրական ապրելաձևը չենք ունենա։ Գիտության վրա ժուշկալություն, ի՞նչ է ժուշկալություն։ Զսպվածություն, չափավորություն, չէ՞։ Ինչի՞, որովհետև լավ տեղն է օրինակը ասեմ, մի օր մեկին ասի, շատ ջահել ես, քեզ շատ իրավունքներ ես վերապահում, բայց կյանքդ հեչ քրիստոնյայի նման չի սենց արեց, ես ազատ եմ, ինչ ուզեմ կանեմ։ Լավ իմանաք, այդ ազատ ինչ ուզողանողները արդեն մեղքի գերի են, որովհետև Քրիստոսը մեզ ազատության կանչեց, բայց սահման դրեց, ձեր ազատությունը մեղքին չծառայի։ Եթե ես մեղքի հետ իմ շուրջ բոլորը ցանկ չեմ կապում, ուրեմն ես ազատ չեմ։ Նաև Քրիստոսը ազատ էր, չէ՞, բայց լսեցիք մեկ օր մեկին ինքը հայտարարեր, ես ազատ եմ, ինչ ուզեմ կանեմ, հակառակը։ Ես ասում եմ, չեմ եկել, որ ինքս իմ ուզածը անեմ, եկել եմ, որ հորս կամքը կատարեմ, ես խոսում եմ էլ, ինչ որ հայրս է ինձ խոսել տալիս, գործում եմ էլ, ինչ որ հայրն է գործել տալիս։ Եթե Հիսուսը այդ բանի մեջ պիտի մնա, և ընդամենը մենք իր հետևորդներն ենք, բայց այդ ինչից ենք ազատ, այդ ինչին ենք անում։ Շատ վախենանք։ Եվ ժուշկալության վրա համբերություն, ինչին համբերենք։ Համբերենք, որ հեսա պիտի հասնենք երկին։ Համբերենք, որ մեր Աստծո դրած կարգ ու կանոնից չշեղվենք։ Մի անկեղծ բան պիտի ձեզ խոստովանեմ։ Դարձի եկած առաջին օրվանից շատ եմ սիրել Աստծո խոսքը, շատ կարդացել եմ։ Տեղեր ա եղել, կարա բավականին մտքեր իրար հետևից անգիրել ասեի, բայց մի բան ասեմ, Աստծո խոսքը 1000 տարի կարդա, դեռ էլի քեզ նորություն ունի։ Կարող ես բացել ու ինքդ քո վրա զարմանալ, որ ոչ ես սրան ուշադրություն չեմ դարձրել։ Էդ տեսակ ես տարի իմ հետ եղա, Հակոբի կյանքն էի նայում։ Հակոբը երբ աներոջ կողմերից ուզում էր գար իր երկիրը, նախ երազով Աստծուս պատասխան էր ստացել, որ մի մնա այստեղ, գնա քո հայրերին խոստացած երկիրը։ Երկրորդը ինքը տեսավ, որ ամերն իմանալ իրեն պիտի կողոպտեր, ինչ կար ձեռքից պիտի վերցներ, որովհետև տղաները հա բզբզում էին, թե ով այդպես են, եկավ ինչ ուներ, այսօր հսկա հոտերի տեր, այս բոլորը մեր են։ Թող այդ սուսուփուս դուրս եկավ, երբ աները իմացավ, հետևից եկավ, նախ Աստված աներոջ կյանքի մեջ էլ միջամտություն արեց երազո, նայի ասեց, Հակոբի հետ ավել պակաս բաներ չխոսես։ Երբ եկավ ու Հակոբը բորբոքվեց, վիճաբանեցին, հետաքրքիր բան ասում աներոջը, ասում ա, գիտես ես ինչի եմ ինձ զսպում, որովհետև ես հավատում եմ Աբրահամի Աստծուն և Իսահակի երկյուղը կա ինձ հետ, Իսահակի երկյուղը, կարծես առաջին անգամ ես Իսահակի երկյուղ ասաց ինձ ես անդրադարձա։ Արդյոք մեր մեջ կա, չէ որ մեր հավատի էլ հայրն է Աբրահամը, հա՞, նրա հավատը մեր մեջ կա, մեռելները հարուցանող հավատը, և ամենակարևորը նրա սերունդի դաստիարակված Իսահակի երկյուղը կա մեր աչքերի առաջ։ Եթե չկա, շատ լուրջ պիտի մտածենք ու համբերատար սպասենք, մինչև մեր պանդխտության կյանքից կգնանք, Աստծուն կմիանանք։
Եվ դրանց վրա Աստված պաշտությունը հագնենք, որից հետո նոր պիտի հագնենք եղբայրասիրությունը, քանի մեր մեջ որպես հագուստ չկա Աստված պաշտությունը, գիտեք ինչի է նման մեր եղբայրասիրությունը, ինչի? Չվիրավորվեք, կայենի, երբ հարկ լինի եղբորը սկսպանեմ, ու հեջ աչկսել չեմ չմթացնի, թե ես եմ եղել սպանողը, հիշում եք Աստծո հարցը կայենի, ո՞ր ա եղբայրը, ինչ ասում ա, ես եղբորը սպահակնեմ, բոլորս զգուշ լինենք. Իսկ նոր եղբայրասիրության վրա սերը հագնենք, մենք տկլորանում ենք այս բոլոր բաներից, ու մի հատ մեր հնարովի բանն ենք հագի, ինչ ա, սեր, այ մարդու սիրուց ինչ խաբար ես, սերը Աստծո հատկանիշն ա, հավատացեք, մենք չգիտենք սերն ինչ ա, դրա համար այդքան սիրուց խոսում ենք, որ իմանանք սերն ինչ ա, երևի տարի մեկ, երկու այդ սիրո անունը տանք է չտանք, բայց Աստված պատրաստել ա, եթե դու հագնես, ոչ մեկը իրավունք չի ունենա քո վրայից անի, ասում է, այս բաները կգտնվեն ու կաճեն, պարապ ու անպտուղ չեն անի ձեզ մեր Տեր Հիսուս Քրիստոսը ճանաչելու մեջ, և իրական սերը հագնելուց հետո ա, որ մենք ճանաչում ենք, թե ով ա Քրիստոսը, մենք երբեմն նման ենք աշակերտների այդ պահին, տեսեք, գնում են, Հիսուսն ասել ա, դուք գնացեք, ես էլ եմ գալու, մի քիչ հետո ասում են, ենք ինչ ուրվական ա այդ ծովի վրա, իրանք ահի, երկյուղի, փոթորիկի իրարանցման մեջ են, հա՞, Պետրոսը ինչ է ասում, ասում ա, եթե դու ես հրամայի, ես էլ դեպի քեզ գամ, ու մենք այս զրույցներին ուշադիր լինենք, Հիսուսն ինչ ասեց, վայ իմ ընտիր առաջարներ, իմ զորավոր աշակերտներ, չէ, ասում ա Պետրոսին, թերը հավատ, բա մնացածին ինչ է ասում, անհավատ, անհավատ, և այս Հիսուսի դպրոցում լավ սովորածները երբեք չարարկեցին Հիսուսին, որ եկել էինք, հավաքվել են գլխիտ, որ մենք լինեինք, չէ, մինեց մումնած կգայինք Հիսուսի վրա, մենք լայաղ ենք արել, եկել ենք, ուզում ենք քո աշակերտը դառնաս, դու իր տեղին անտեղի ես ինչ անուններ ես կպցնում ես, կասեինք, բարձր ասեք, կասեինք, եթե մենք այսօր չխոստովանենք այդ, որ կասեինք, դատաստանին պիտի խոստովանենք, որ հազար անգամ այդպիսի կյանք ենք դրսևորել քո հանդեպ Հիսուս, ուրեմն թող Աստված այնպես անի, որ այս բոլոր բաները պարապ ու անպտուղ չլինեն մեզ համար, և ասում ա, եթե այս բաները ունենանք, մենք ամեն չանքը վրաներս կդնենք մեր առաջվա մեղկերից մաքրվելը, ոս թե, ուրեմ հլը մենք կեղտոտ է, ասում ա, մի օր շնորալին կաթողիկոսը արդեն ներսը շնորալին, բայց միշտ ցանկացած մարդ ունենում ա, չէ, թշնամիներ, հոգևորականները ըմբոստանում են շնորալու դեմ, կալիս են, որ հա, շատ էլ քեզ կաթողիկոս ենք ընտրել, դու հո այդ գովական մարդը չես, այդ անթերին, ու սկսում են մեղկեր թվարկել, դու ես է, ես է, ես է, ես է, ես շնորալին շատ հանդարտ լսում ա, հետ ասում ա, այդքան քիչ բան գիտեք իմ մասին, ես ավելի վատն եմ, քան դուք մտածում եք, այսօր քանիսս ենք այդպես ընդունում մեզ մեր դիմացինի նկատմամբ,
մենք արդարության թիկնոցները հակած, երևի մեր տներում դատավորի թիկնոցներ էլ ունենք, տեղ-տեղ հակնում ենք ու անում ենք, թե չէ։ Անում ենք, երամի եք թիկնոցները իրական լինեին, գոնե մի օր կանդրադառնայինք, որ ես ինչ ենք հակնում, Մաստված մեզ ինչ ա ուզում հարցնի, մենք ինչ ենք հակնում։ Հետ ուշադիր եղել եք երեխեքի հագուստներին, երբեմն շատ սիրուն շքեղ շորեր ես առնում երեխուն, ինքը հագնում, հետո գնում մի անդուն մտած, դրանք հանում, ինչ ջուր, փալա, տան մեջ ընգեր ձեռը, փակտում ա վրան, գալիս կանգնում ա բեմըր, ու նենց ուզում ա դու իրա տեսքով հմայվես։ Նայն մեզ ընդամենը ծիծաղը տա գալիս, որ դու իրեն ինչ ես առել, ինքը գնաց է ինչ էր ահագել։ Ուրեմն եկեք այսօր ուխտանենք, ընենք շորեր հագնենք, որ մեր տեսքը դուրեկան լինի մեր Աստծո առաջ։ Մենք պիտի գնանք, ներկայանանք է հավիտենական ու արդար դատին, բոլոր մեղքերից մեր կացած գնանք, բոլոր մեղքերից հրաժարված գնանք, մեր վրա հագնենք բոլոր մեր առաքյալի թվարկած բաները, որ ինչ անենք, որ իրավունք շնորհվի մեզ հավիտենական թագավորությունը մտնելու։ Ուրեմն իմանաք, իրավունքի կեսը ձեր ձեռքն ա, երբ դուք այդ թագավորությունից դուրս մնաք, մի մտածեք, թե Հիսուսն ա դատապարտել։ Մենք ինքներս մեզ ենք դատապարտում։ Թող Տերը մեզ ամեն բանի հրաժարվելու, ամեն գնով է արքայությունը մտնելու կյանքը տա, ամեն։